ծանրին տանում են որսի, դպրոցահասակ երեխաներին, սա բավականին ծանր հոգեբանական խնդիր է, այսինքն մենք ձևավորում ենք ագրեսիվ հասարակություն, որը հետագայում չի ընկալելու խնդրի իրական որակը, եթե 10 տարեկան երեխան հայտնվում է կենդանի սպանելու, ինքը 10 տարի հետո ինչպես կարող է դիտարկել, որ այդ գայլը մեզ պետք է, եթե նա մանկուց այրյան է սովոր, այրյան սովոր երեխան ցանկացած բանի կարող է պատրաստվել։ Իսկ ինչը վերաբերում է, թե ինչպես պետք է վերահսկել, այդ գումարը ներդնելով, ինչպես նարենի շենց գիտության մեջ, հավատացեք կամավորների իրենք էլ իրենց կողմից ներդրումներ կկատարին, երբ տեսնեն, որ արդյունք կա։ Երբ հաշվարկի կենդանիների քանակը, երբ տեսնեք, որ ամբարներում նապաստակ և մնացած սկյուր և այն ոչինչ չի մնացել, այսինքն բոլոր ոլորտներում արդեն շղթայական ռեակցիա կսկսեն վերահսկել իր իրավիճակը։ Միայն ցանկությունը պետք է մեզ աջակցել։ Մենք ոչինչ չենք խնդրում, ընդհանրապես խնդրում ենք, որ չխանգարեն մեզ և թույլ տան, որ մենք կատարենք մեր աշխատանքը, գոնե չխանգարեն։ Ես ձեզ ուզում եմ ուղղակի ավելացնել, մենք ամեն տարի տեսնում ենք, քանի ուրեմն ոչ հարը ոչնչացնում գայլերի կողմից, շատ ծանր կադրեր են տեսնում և հասկանում ենք ինչ վնասը կրում, օրինակ նույն ֆերմերային տնտեսություններ։ Իսկ ինչ որ մեկ արել է հաշվարկները, ձեր միջոցների, դուք օգտագործել եք այդպեսի սպանդի միջոց, դա միջոց է, որպես միջոց նայենք, այդ սպանդի, գայլերի սպանդի, դուք միակ հաշվարկ, ինչ-որ մեկը ներկայացրել է, օրինակ, այս տարի այդքան գայլ սպանելով մենք ունենք այդպեսի, օրինակ, լավ արդյունք, միակ գոնե մեկը կառավարությունից մեզ ասել է, ինչ լավ արդյունք, քանի տարվա ընթացքում նրանք ունեցան, ես ձեզ վստահեցնում եմ, որ այդպեսի արդյունք չկա, չեն կարող ասել, որովհետև ոչ մեկին չի հետաքրքրում, գիտեք ինչ է հետաքրքրում, ցույց են տալիս այդ սպանված գայլերի մորթիները, ցույց են տալիս, որ այդքան մորթերի համար մենք այդպեսի գումար ենք վճարել ու վերջ։